Ազգային ժողովում շարունակում են քննարկել դատախազության 2018 թվականի գործունեության մասին հաղորդումը։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Էդգար Արաքելյանը դիմելով գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին հարցրել է. «Ստացվում է այլևս սրբեր են դատախազները, նախկին ժողովրդական լեզվով ասած, տրզած դատախազները չեն»։ Ի պատասխան Արթուր Դավթյանն ասել է. «Ես չեմ կարծում, մարդիկ երկու տեսակի են լինում՝ սրբեր և կոռուպցիոներներ։ Սրբեր երկրի վրա ինձ հայտնի չեն»։ Կխնդրեմ ներկայացնել, թե այդ 470 պաշտոնատար անձինց քանիսն են ներկայացնում մասնավորապես դատախազական համակարգը, դրանք կոռուպցիոն հանցագործությունների որ տարատեսակների գծով են, առհասարակ ինչպես եք պատկերացնում ձեր համակարգում կոռուպցիայնության մակարդակը, արդյոք այնտեղ ռիսկերը բարձր են, ցածր են, ու ինչ մեխանիզմներ եք պատկերացնում նաև դրա դեմ պայքարի առումով։ Շնորհակալություն։ 2017 թվականին քրեական հետապնդմանը ենթարկվել 1 գործող դատախազ, 2015 թվականի ընթացքում կատարած առերևույթ հանցագործության համար այդ գործով ներկայումս քննությունը դատաքննության ընթացքի մեջ է։ Սա շատ կարևոր է, ինքս առաջին իսկ պահից եմ միշտ կարևորել, և դրա համար իսկապես մեխանիզմներ մշակվել են։ Մեխանիզմներն իրավական առումով հանդիսացել են հետևյալները, որ վերահսկողական այնպիսի առարկայական ընդհանցակարգեր են կսահմանել, որպիսի հնարավոր լինի վերահսկող կամ վերադաս դատախազների կողմից ևս դիտարկել ստորադաս դատարանի կայացրած ակտերը, և հնարավոր, նույնիսկ կոռուպցիոն չասեմ, հնարավոր կողմնակալ մոտեցումները ժամ առաջ բացահայտել, և առաջին հերթին դրա պատճառները վերացնել, երկրորդ հերթին պատասխանատվության հարցը բարձրացնել։ Բայց ես այստեղ պակաս չեմ կարևորի նաև այդ ուղղությամբ ձեռնարկած բարոյական քայլերը։ Դուք պատրաստ եք գնալ մինչև վերջ, անկախ նրանից, թե նախորդ իշխանության ինչ մակարդակի պաշտոնյաներ կհայտնվեն մեղադրյալի կարգավիճակում։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին հարցրել է իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Կոնջորյանը։ «Որ պահին պատրաստ չլինեմ, ես բարոյական չեմ համարի իմ պաշտոնավարումը»,  պատասխանել է գլխավոր դատախազը։ Այս ընտրական բնույթի հանցագործությունների վերաբերյալ դուք ունեք ինֆորմացիաներ, նոր հաղորդումներ, որոնք որ լույս կսփռեն, նոր իրավիճակ կստեղծեն, և այդ ընտրական բնույթի հանցագործությունների մասով ևս քրեական գործեր կհարուցվեն»։ Եվ վերջին հարցը, ես կխնդրեմ ձեր մեկնաբանությունը և ձեր կարծիքը նաև անցումային արդարադատության վերաբերյալ, և ինչպես եք տեսնում այս գործի քակազմը, այս գործիքի դերակատարությունը մի շարք հանցագործությունների բացահայտման վերաբերյալ։ Դատական իշխանության, հատկապես անկախության և արդյունավետության զարգացման տենդենսներ մեր երկրում եղել են սկսած 90-ական թվականներից։ Ես կարծում եմ, որ ներկա փուլում մենք ունենք որոշակի խնդիրներ դատական իշխանության գործունեության արդյունավետությունը բարձրացնելու առումով։ Մեր խնդիրն է այսօր սահմանել մեխանիզմներ, որոնք դատական իշխանությունը հասանելի դարձնելով հանդերձ, նաև կստեղծեն այնպիսի ընթացակարգեր, որի պայմաններում մեր դատարանը տարիներով գործեր չի քննի։ Բացի դրանից, դատավորների պատասխանատվության առումով ես հաղորդման մեջ անդրադարձել եմ դրան, իմ գնահատմամբ մենք այսօր դատավորների պատասխանատվության բավականին բարձր, նորից եմ կրկնում, իմ գնահատմամբ շեմեր ենք, անհիմն շեմեր ենք սահմանել։ Առնվազն բարձրագույն դատական խորհրդի գործունեությունը իր սահմանադրական պատասխանատվությանը համահունչ չէ, և այս առումով մեր առաջարկությունները ներկայացրել ենք։ Ինչ վերաբերում է որևէ մեկի կողմից, նախկին, ավելի նախկին, ներկա կամ վաղուց, ինձ վաղուց չեն խնդրում, պարոն Կոնջորյան։ Վստահորեն եմ ասում, պատասխանատու կերպով, հուսով եմ արձագանքներ կլինեն սրան, նաև միլիոնավոր մարդիկ են մեզ դիտում, որտեւ մարդիկ իմացել են, որ եթե ինձ խնդրում են, որպես կանոն դա հակառակ էֆեկտն է ունենում։ Եթե մենք խոսում ենք հանցավորության դեմ պայքարի մասին, ապա պետք է հասկանանք, թե գործողությունների ողջ ընթացքում պատասխանատվությունը և համակարգումը ում վրա է դրվում։ Ազգային ժողովի ամբիոնից հարց է բարձրացրել ԱԺ-ի պատգամավոր Նազելի Բաղդասարյանը։ Վերջինս ուսումնասիրել է ռուսական և եվրոպական մոդելներն ու առաջարկում է հանցավորության դեմ պայքարում։ Օրենքում փոփոխություններ կատարել։ Ես հիշում եմ դատախազության մասին օրենքում, երբ 92-ից 98 թվականներին այս գործառույթը դատախազության վրայից հանվեց, այնտեղ խնդիրները և հանցավորության տոկոսը վիճակագրական առումներով բավականին բարձրացավ։ Ուսումնասիրելով նաև եվրոպական մոդելը, մենք տեսնում ենք, որ սա արդարացված է, և եթե մենք այսօր ունենք ընդհանուր դժգոհություն
Միգուցե վստահության որոշակի պակաս իրավապահ մարմինների կողմից, ապա մենք պետք է հասկանանք, թե գլոբալ առումով ու մենք այս ամենը պատվիրակում, որովհետև գաղտնիք չեմ ասի, եթե նշեմ մեկ հանգամանք, որ իրավապահ համակարգում խնդիր կա, երբ հարցի համակողմանի լուծման համար մենք տեսնում ենք, որ խնդիրը մեկ գերատեսչությունը բարդում է մեկ այլ գերատեսչության վրա, հետո հետ է ֆռում։ Եվ այստեղ է խնդիրը, որ կարծում եմ, որ համակարգման գործընթացը որպես համակարգող, եթե դատախազության մարմինները ստանձնեն այդ պատասխանատվությունը, մենք միայն արդյունավետություն կունենանք, որը նաև կկարողանա երաշխիք դիտվել գործունեության։ Ես հուսամ, որ պարոն Դավթյանի կողմից նույնպես սա որոշակիորեն դրական կնդուվի, ամեն դեպքում գլխադասային հանձնաժողովում դուք այդպիսի տեսակետ հայտնեցիք, և կուզենայի, որ հետագայում սա հիմք հանդիսանար օրենսդրական նախաձեռնության, որպեսզի մենք ի վերջո հասկանայինք, թե ում ենք պատվիրակում և ումից ենք պահանջելու։ Կին Բաղդասարյան, ես հանձնաժողովելու էլ եմ առիթ ունեցել դա ներկայացնելու, որ այո, մենք այս առումով ունենք իրավական կարգավորումների խնդիր, և նաև ասել եմ, որ մենք նախաձեռնել ենք ներկայումս, դիմել ենք կառավարությանը, որպեսզի համապատասխան ընթացակարգերով իրականացվի մեր երկրում, ձևավորվի, մշակվի մեր երկրում հանցավորության դեմ պայքարի ռազմավարություն։ Մենք երբեք չենք ունեցել փաստաթղթին հանձնված այսպիսի ռազմավարություն, և մեր պատկերացմամբ այդ ռազմավարությունը շատ կարևոր է, որպեսզի խնդիրները չլինեն այսօրեական, որպեսզի մենք պատկերացնենք հանցավորության դեմ պայքարում մեր երկրի խնդիրները սկսած քաղաքացու դաստիարակությունից, այսինքն դպրոցից կամ ավելի վաղ, մինչև պատժի կատարման վերջին փուլը։ Եվ այո, այս ռազմավարական ծրագրի մշակման գործընթացում բնականաբար անհրաժեշտություն է լինելու նաև ունենալու կոնկրետ պատասխանատու, ով այդ աշխատանքների համակարգման համար պատասխանատվություն կկրի։ Ասել եմ նաև մեր պատրաստակամությունը ստանձնելու այդպիսի պատասխանատվությունը։ Համար այդ երևույթը գոյություն ունի այնքանով, որքանով իրավական է որևէ ազդակ կամ քաղաքական նշանակություն չի ազդում իմ որոշումների վրա։ Լրագրողների հետ ճեպազրույցում ասել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն, անդրադառնալով հարցին, արդյոք Արցախի երկու նախագահների կողմից իրեն ուղված նամակը ներքին ազդակ է, թե ոչ։ Ձեր ասած իրավական կողմը դուք էլ արդեն տեղյակ եք մեր պարզաբանումներում, իսկ ուղիղ ձեր հարցի առումով հետևյալը կասեմ, ոչ մենակ այդպես պարզաբանում չեմ տա, այլ ինքս չեմ էլ ուզում մտածեմ ընդհանրապես այդ ուղությամբ։ Իմ համար այդ երևույթը գոյություն ունի այնքանով, որքանով իրավական է։ Ազդակ, քաղաքական նշանակություն և այլն իմ և իմ որոշումների վրա չունի ազդեցություն։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում կայացել է ցայք սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության Հայցն ընդդեմ Գյումրիում գործող Շանթ հեռուստաընկերության գործով դատավճիռը։ Դատարանը վճռել է ըստ Հայցի ցայք սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության ընդդեմ Շանթ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության երրորդ անձ հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի իրավունքը խախտող գործողությունները դադարեցնելու պահանջի մասին քաղաքացիական գործի վարույթը կարճել վեճը դատարանում քննության ենթակա չլինելու հիմքով։ Վճիռը կարող է հոգարկվել վերաքննիչ քաղաքացիական դատարան հրապարակման պահից մեկ ամսյա ժամկետում։ Քարուքանդ փողոցներ, անանցանելի մայթեր ու դժգոհություն փողոցաշինությունը Գյումրիում առաջ չի գնում։ Հիմա խնդիրը իրավապահների տեսադաշտում է, ենթադրյալ չարաշահումներ են եղել, որոնց հիման վրա քրեական գործ է հարուցվել։ Նոյեմբերից երբ արդեն օրինակ պարզել, որ օրինակ նույն բազալտի եզրակարի հետ կապված խնդիրներ կային, այդ պարզեր բոլորին նոյեմբերից։ Այսինքն եւ որևէ կերպ որևէ արձագանք ուղղակիորեն չունենք, ճիշտ է, գործընթացը գնում էր, մարդիկ բանային անում, բայց իմ կարծիքով նաեւ այս ամեն ինչը բերեց այսօրվա դժգոհության, որը մենք ունենք Գյումրի քաղաքում։ Մասնակցային մոնիտորինգ անում բարեկարգ և որակյալ ճանապարհներ Գյումրիում, ծրագրի շրջանակում լայնածավալ ուսումնասիրություն է կատարվել։ Արձանագրված խախտումները Շիրակի մարզպետը վարչապետին է ներկայացրել։ Շիրակի մարզում բնականաբար խոսակցություն եղավ նաև փողոցաշինության հետ կապված հարցին, և այնտեղ նաև ինքոմիս ներկայացվեցին հանրության շրջանում այս պահին գոյություն ունեցող դժգոհությունները, կապված թե ժամանակների հետ, կապված թե իրականացման մեխանիզմների հետ, թե ինչպես իրականում շինարարությունը, որպես այդպիսին, և հենց նաև քննարկման ընթացքում վարչապետի կողմից ներկայացվել էր այդ մոտեցումը։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ մամուլի ասուլիսի ժամանակ կարծիք էր հայտնել, որ անհրաժեշտության դեպքում իրավապահները իրենց իրավունքների շրջանակում պետք է հետևողական լինեն խնդրին։ Այդ իրավապահ մարմինները պիտի լուծեն, բայց ես նաև պիտի ապահովեմ, որ իրավապահ մարմինները իրոք օբյեկտիվ որոշում կայացնեն։ Եվ շատ դեպքերում նրանք ջանասիրություն չեն գործադրում, որպեսզի գործերին համապատասխան ընթացք տան։ Սա ասում եմ, հաստատված իրողություն չի, այսպիսի տեսակետ էլ կա, և ես հիմա ավելի ուշադիր պետք է լինեմ, որովհետև այդ հարցում կոնկրետ, որովհետև մարզպետ ասում է, որ այո, ինքն էլ այն ասում, որ սենց ա վիճակը, և պետք է քրեական գործ հարուցվի, հասկանանք ինչ ա կատարվում։ Իսկ այսօր արդեն քրեական գործը հարուցված է, ենթադրվում է, որ Գյումրու փողոցաշինական աշխատանքների ընթացքում չարաշահումներ են եղել, այժմ քննություն է տարվում։ Շարունակելու ենք աշխատել այնպես, ինչպես աշխատում ենք, այդ մեր ամբողջական գործիքակազմին ուղղափանելով, այսօր նաև էլի քննարկում ունենք նույն փողոցաշինության հետ կապված Գյումրու քաղաքապետի, քաղաքաշինության պետական կոմիտեի ղեկավարի հետ աշխատանքային խորհրդակցությունը, այսինքն գործընթացները գնում են առաջ։ Այստեղ խնդիրը ոչ թե այս հենց ուղղակիորեն մտնել, չգիտեմ, քրեական կամ քնչական դաշտ, խնդիրը չէ։ Խնդիրը ապահովել հնարավորինս շուտ բոլոր խանգարող գործոնները դուրս հանել, որպեսզի հնարավորինս շուտ, հնարավորինս որակով մեր քաղաքը ունենա փողոցներ և հատկապես այս մեծ տուրիստական շրջանին ընտառաջ։ Հիշեցնենք, որ Գյումրիում այս տարի լայնածավալ փողոցաշինություն է ընթանում 3 ուղղությամբ, ֆինանսավորվող փողոցաշինությունը քաղաքում դժգոհության ալիք է բարձրացրել։ Գյումրու համայնքապետարանի և Շիրակի մարզպետարանի միջև քննարկումներ են ընթանում, մինչ Աշուն անկախության տոնին ընդառաջ քաղաքի գոնե պատմական միջուկը պետք է բերվի պատշաճ տեսքի։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր։ Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքի է գնացել հեծանիվով։ Կառավարության այսօրվա նիստի մեկնարկին վարչապետն իր բնորոշմամբ հետհեղափոխական կառավարության գործունեության 1 տարվա առիթով շնորհակալություն է հայտնել գործադիր անդամներին համատեղ աշխատանքի համար։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է իր վերջին ասուլիսին, հիշեցնելով, որ 100 փաստ հրապարակվեց Նոր Հայաստանի մասին և ամփոփեց կառավարության գործունեության 1 տարվա արդյունքները։ Այսօր էլ մենք ունենք իհարկե բազմաթիվ այլ փաստեր, բայց այդտեղ մենք որոշեցինք ներառել այն փաստերը, որոնք շատ կոնկրետ են, հասցեական են Հայաստանի կյանքում, մարդկանց կյանքում, տնտեսական իրավիճակում, ապագայի նկատմամբ մեր ունեցած վստահության առումով շատ կոնկրետ բան են փոխել։ Եվ ես ուզում եմ արձանագրել, որ ակնկալում եմ, որ բոլոր նախարարները, կառավարության բոլոր անդամները, առընթեր մարմինների բոլոր անդամները հենց այս չափանիշով պետք է աշխատեն, այսինքն մենք պետք է շատ կոնկրետ ժամանակ առ ժամանակ անդրադարձ ունենանք մեր կատարած աշխատանքի արդյունքում արձանագրված այն փաստերին, որոնք Հայաստանի Հանրապետության կյանքում կոնկրետ բան են փոխում, և ես հույս ունեմ, որ մենք, ոչ թե հույս ունեմ, այս ընթացքում մենք կաշխատենք հետևյալ ձևաչափով, մենք ոչ թե կսպասենք մինչև դեկտեմբեր, որպեսզի տարվա վերջին հավաքենք փաստերը և հրապարակենք, այլ այդ փաստերի հավաքագրումը, ստեղծումը կլինի մեր ամենօրյա աշխատանքի հիմնական իմաստը, և ես նաև ըստ այդ եմ կգնահատեմ մեր կառավարության անդամների, նախարարների, առընթեր մարմինների աշխատանքը։ Ընդհանուր առմամբ 1 տարվա արդյունքներով կարող եմ արձանագրել հետևյալը, որ մենք այս 1 տարին իհարկե շատ կարևոր շրջան էր այս ընթացքում, էլի չեմ զլանա ասել, տեղի են ունեցել բուրըն իրադարձություններ քաղաքական, 2018 թվականին վարչապետի 5 ընտրություն է տեղի ունեցել, Երևանի քաղաքապետի արտահերտ ընտրություն է տեղի ունեցել, Հանրապետության խոշոր քաղաքներում Կապանում, Էջմիածնում, Հրազդանում տեղի են ունեցել արտահերտ ընտրություններ, խորհրդանական արտահերտ ընտրություններ են տեղի ունեցել, և մեր կառավարությունը ձևավորվել է հենց դեկտեմբերին տեղի ունեցած խորհրդանական ընտրությունների արդյունքներով, և այս առաջիկա 1 տարվա ընթացքում ես ակնկալում եմ, որ մեր աշխատանքի տեմպը և արդյունավետության տեմպը ավելի բարձր կլինի։
Բնապահպանության նախարարությունն առաջարկում է մի քանի օրենսգրքերում փոփոխություններ կատարելով խստացնել ապօրինի անտառահատումների համար սահմանված պատիժները։ Այս մասին կառավարության մայիսի 19-ում հայտնել է բնապահպանության նախարար Էրիկ Գրիգորյանը, ներկայացնելով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին և բնապահպանական իրավախախտումների հետևանքով կենդանական և բուսական աշխարհին պատճառված վնասի հատուցման սակագների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքների նախագծերի փաթեթը և ապօրինի անտառհատումների դեպքում պատասխանատվությունը բարձրացնել այն աստիճանի, որպեսզի համահունչ լինի բնապահպանության նախարարության կանխարգելման ուղված քաղաքականությանը, քանի որ նշել ենք մինչ այժմ նաև, որ փոխհատուցման համակարգը, որը որ դրված էր մինչ այժմ բնապահպանական քաղաքականության հիմքում, բավարար խթաններ չէր ստեղծում, որպեսզի շրջակա միջավայրին ուղված հանցագործությունները նվազեցվեն։ Եկեք առհասարակ որսը 3 կամ 5 տարով արգելենք Հայաստանում, որպիսի պոպուլյացիան վերականգնվի։ Այս մասին հայտարարությամբ է հանդես եկել ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանը։ Ես լինելով նախկինում շատ ակտիվ որսորդ, արդեն մոտ 5-6-7 տարիա չեմ գնացել որսի ու միշտ դրա մասին խոսում եմ։ Եկեք այդ նախաձեռնությամբ հանդես գանք, արգելենք առհասարակ որսը, որսը արգելելու լինի ոչ միայն այս օրենքներով, որը մենք ընդունում ենք, այլ նաև ենթադրենք որսորդական պատրոնների ներմուծման արգելքը ժամանակավոր։ Կառավարությունն այսօրվա նիստում մաքսային արտոնություն է տրամադրել Greenfruit սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը, ներմուծվող ապրանքներն օգտագործվելու են Շիրակի մարզում ջերմոցների կառուցման շինարարական աշխատանքների համար։ Ծրագրի շրջանակում նախատեսվում է իրականացնել մեծ ծավալի կապիտալ ներդրում, ստեղծել 94 նոր աշխատատեղ 110,000 դրամ միջին աշխատավարձով։ Ծրագրով նախատեսված արտադրանքի ընդհանուր ծավալից 120 միլիոն դրամի արտադրանքը կիրացվի Հայաստանի Հանրապետության տարածքում, 1.5 միլիարդ դրամի արտադրանքը ԵԱՏՄ այլ անդամ երկրների տարածքում, 250 միլիոն դրամի արտադրանքը երրորդ երկրների տարածքում։ Գազի գնի հետ կապված օրենսդրական նախաձեռնությունը քննարկելիս մենք մի քանի անգամ արձանագրել ենք, որ դա անում ենք սպառողների շահերի պաշտպանության համար և հավաստիացումներ ենք ստացել տարբեր բանաձևերով, որ դա չի կարող ազդել միավոր գազի վաճառքի գնի վրա։ Կառավարության նիստում այս մասին ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը և շուկայի վերահսկողական տեսչական մարմնի ղեկավարից ուսումնասիրության տվյալներ խնդրել։ Մի քանի անգամ արձանագրել ենք, որ դա անում ենք սպառողների շահերի պաշտպանության համար և մենք հավաստիացումներ ենք ստացել տարբեր բանաձևերով, որ դա չի կարող միավոր գազի վաճառքի գնի վրա ազդել։ Նախ խնդրենք շուկայի վերահսկողական տեսչական մարմնի ղեկավարը տեղեկատվություն տա, թե ինչ է կատարվում այս առումով։ Մենք մեր ուսումնասիրությունները կատարեցինք պարոն վարչապետ, ու գազի գինը այսօրվա դրությամբ ամբողջ Հայաստանում տատանվում է 255 դրամից մինչև 310 դրամի սահմաններում։ Նախկինում, ինչպես ես ներկայացրել էի, մետր խորանարդով վաճառքի դեպքում, երբ գազը վաճառվում էր 200 դրամով, կիլոգրամի փոփոխության դեպքում պետքա վաճառքը իրականացվեր 272 դրամով, բայց այսօր որոշ տնտեսվարողներ գազի գինը թանկացրել են մինչև հասցնելով 310 դրամի։ Ուղևորափոխադրող կազմակերպությունները հայտարարում են համապետական գործադուլ, այն մեկնարկել է ժամը 14:00-ից հարմավիրում պատճառը գազի վաճառքի չափման միավորի փոփոխությունն է։ Այս մասին կայացած մամուլի ասուլիսին հայտնել են ավտովարորդների պաշտպանության լիգայի նախագահ Տիգրան Հովանիսյանը։ Լինի տաքսու վարորդ, թե ավտոբուսով փոխադրումներ իրականացնող, բոլորը զգում և տեսնում են այս երկու ամսվա մեր քննարկումները, թե գազի գինը չի թանկանալու մի իրավիճակ ճակ է ստեղծվել, որ չեն կարողանում հասկանալ սա ժամանակավոր է, թե ոչ, ասել է նա։ Հիշեցնենք, որ մայիսի 1-ից գազալցակայաներում սեղմված գազը վաճառվում է ոչ թե խորանարդ մետրով, այլ կիլոգրամով։
Ահազանգ նախաձեռնության անդամներն այսօր կառավարության շենքի դիմաց բողոքի ակցիային իրականացնումն դեմ հարկային համակարգի համահարթեցման կառավարության ներկայացուցիչ իրենց նամակը եւ միջինիս ցածր աշխատավարձ ստացող քաղաքացու դրամապանակը հանձնելուց հետո բողոքի ակցիայի մասնակիցները կառավարության շենքի ուղությամբ սկսեցին ահազանգ նախաձեռնության տարբերանշանով դրամապանակներ նետել դրանցից մի քանիսը կառավարության շենքի մուտքը հսկող ոստիկանների ուղությամբ էին ինչի արդյունքում բողոքի ակցիայի մասնակիցները և ոստիկանների միջև ընդհարում տեղի ունեցավ։ Ահազանգ նախաձեռնության անդամները ոստիկանությունից ներողություն խնդրեցին և հեռացան կառավարության շենքի տարածքից։ Ուզում ենք պարոն ոստիկաններ ներողություն մեզնից, ձեր դեմ ներողություն ենք խնդրում, ձեր դեմ ուղված չի։ Ներողություն ենք խնդրում, ժողովուրդ, ժողովուրդ ավելի զգույշ ձեր դրամապանակները նետելուց։ Խնդրեցինք պարոն ոստիկան։ Պարոն փոխգնդապետ, այն որ մենք նորոգություն ենք խնդրում, չի նշանակում, որ դուք պետք է գորակ ՀՀ քաղաքացիների վրա։ Արդաբարեգործական հիմնադրամը Գյումրիում կշարունակի սոցիալական բնակարաններ կառուցելու ծրագիրը։ Այսօր Գյումրու համայնքապետարանի եւ Արդաբարեգործական հիմնադրամի միջև պայմանագիր է կնքվել։ Այս ծրագրի շրջանակում կկառուցվի 18 բնակարան, 14-ը 1 սենյականոց, 4-ը 2 սենյականոց։ Ընդհանուր առմամբ սոցիալական բնակարաններ կառուցելու համար ներդրվելու է 157 միլիոն 412 հազար դրամ գումարը։ Մենք ընդհանուր գումարը, որը ծախսվելու է կազմելու 157 միլիոն 412 հազար դրամ, որից 15%-ը հատկացվելու է քաղաքապետարանի բյուջեից, 29 միլիոն 612 հազար, իսկ առաջի կետով և նախագծային աշխատանքները և նաև բարեկարգման բոլոր աշխատանքները իրականացվելու է քաղաքապետարանի կողմից, և այս գումարից 10 միլիոն 119 հազար մենք օգտագործելու ենք այդ նպատակով, իսկ մնացած 19 միլիոն 493 հազարը մենք փոխանցելու ենք Արդա բարեգործական հիմնադրամին։ Նույն ժամկետները երևի հենց մենք ստորագրեցինք սկսվի շինարարական աշխատանքներ, և շինարարական աշխատանքները կփորձենք ավարտել տարվա վերջին։ Սա չէ կարող կյանքի գործել, դից փոխադարձ վստահությունը չներ քաղաքապետարանի հետ։ Այնպես որ շատ լավ գործերի սկիզբը կարող ենք համարել, որտեղ բարերը ինքն արդեն ավելի լուրջ ներդրումային ծրագիր իրականացնելու ցանկություն ունի։ Կարծեմ տարվա տարեվերջ տարբերություն ունենք հանդիպեք քննարկելու դեր։ Անշարժ գույքի ոլորտում հաջողակ գործարար, սա էր 1980-ականների Դոնալդ Թրամպի կերպարը, սակայն այդ ընթացքում Թրամպը 1 միլիարդից ավելի կորուստ է հայտարարագրել, ինչի շնորհիվ 10-ից 8 տարի եկամտահարկ ընդհանրապես չի վճարել։ Այսօր նա ամերիկյան պատմության մեջ միակ նախագահն է, ով հրաժարվում է հրապարակել նախկին տարիների իր հարկային հայտարարագրերը։ Հնարավոր է դրանք ցույց կտան, որ նա այնքան հարուստ չէ, որքան ներկայանում էր, ինչը վնաս ասում է իր նախընտրական կերպարին։ Ընդդիմադիր դեմոկրատ օրենսդիրները պահանջում են հրապարակել Թրամպի հայտարարագրերը, որպիսի պարզեն, արդյոք ԱՄՆ-ի նախագահը ունի արտերկրում բիզնես շահերի բախում և արդյոք 2017 թվականին հարկերն արդար է վճարել։ Թրամպը հրաժարվում է բացահայտել 2017-ի իր հարկերը։ Նրանք ցանկանում են տեղեկանալ իմ բոլոր գործարքներին, կարծում եմ 35 միլիոն դոլար ծախսելով Ռոբերտ Մյուլլերը ի վերջո գելը նաև իմ հարկերը, որոնք ի դեպ հիանալի վիճակում են։ Այս շաբաթ կոնգրեսի ստորին պալատի դեմոկրատական մեծամասնությունը պահանջել է իրեն տրամադրել հատուկ քննիչ Ռոբերտ Մյուլլերի ռուսական միջամտության զեկույցի չխմբագրված տարբերակը, պահանջ, որի դեմ Սպիտակ տունն օգտագործել է վետոյի իր իրավունքը։ Դատաիրավական հանձնաժողովի նախագահ կոնգրեսական Ջերի Նադլերի խոսքով երկիրը սահմանադրական ճգնաժամի մեջ է։ Նման իրավիճակում իշխանությունների նկատմամբ վստահությունը նվազում է, մարդիկ տեսնում են, որ գործ անելու փոխարեն իշխանությունների տարբեր ճյուղերը միմյանց դեմ են պայքարում, և դա նոր թեկնածուների համար հնարավորություններ է բացում։ Կոնգրեսի ստորին պալատի նախագահ դեմոկրատ Նենսի Փելոսին այս պայմաններում հայտարարել է, որ Դոնալդ Թրամպ իր գործողություններով փորձում է դրդել դեմոկրատներին իր նկատմամբ սկսել իմպիչմենտի գործընթացը, որը թույլ կտա Թրամպի ընտրողներին միավորվել իրենց թեկնածուի շուրջ։
Ֆրանսիայի հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնը նամակ է հղել Հայաստանի հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանին, հայտնելով, որ ինչպես հանձն էր առել այս տարվանից սկսած ապրիլի 24-ը Ֆրանսիայում պաշտոնապես նշվում է որպես հայոց ցեղասպանության հիշատակի օր։ Մակրոնը նշել է, որ Ֆրանսիան շարունակելու է Հայաստանի կողքին պայքար մղել հանուն արդարության և ճշմարտության։ Ազգային ժողովի Միքայել Խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը Facebook-յան իր էջում արված գրառմամբ տեղեկացրել է, որ օրեր առաջ տնտեսագետ Վահագն Խաչատրյանը հրապարակային մտահոգություններ էր հնչեցրել Մաքսակետում կատարվող հնարավոր չարաշահումների մասին, որոնք բարձրաձայնվել են առանձին քաղաքացիների կողմից։ Պարոն Խաչատրյանն առաջարկել էր տեղադրել օնլայն ռեժիմով գործող տեսախցիկներ, ինչպես նաև թեժ գծի համար տեսահեռախոսներ։ Այս հարցերը քննարկվել են ՊԵԿ նախագահի պարոն Անանյանի հետ, ով նշեց, որ կողմ է մոտեցման և ընդհաց կտրվի պարոն Խաչատրյանի նշված առաջարկին։ ՊԵԿ-ն այս մասին լրացուցիչ հայտարարություն կանի, կարծում եմ նախաձեռնությունը կնպաստի մաքսակետերի աշխատանքի թափանցիկության բարձրացմանը, գրել է նա։ Մելանոս հուներեն դասեր, այսինքն պարունակում են այդ գունակը, որով և մենք ապահովում են մեր մաշկի գույնային երանգը, շատ կամ քիչ լինելով, բաց կամ մուգ գույն տալով մեր մաշկին։ 3 տարի մայրաքաղաքում ու առաջին անգամ Գյումրիում։ Բերլին պոլիկլինիկայում տեղի ունեցավ Եվրոմելանոմիայի օրը Հայաստանում 4-րդ գիտապրակտիկ սեմինարը։ Մինչ այդ նախապես գրանցված մարդիկ պոլիկլինիկայում կարող էին անվճար զննում անցնել ու ստանալ ախտորոշումը։ Մելանոման ավելի քիչ է հանդիպում, քան մաշկի քաղցկեղի այլ տեսակներ, սակայն այն ավելի վտանգավոր է, եթե չի հայտնաբերվում հիվանդության վաղփուլերում։ Այն մաշկի քաղցկեղի պատճառով մահացության ամենահաճախ հանդիպող պատճառն է։ Ամբողջ աշխարհում ամեն տարի բժիշկներն ախտորոշում են մելանոմայի շուրջ 160 000 նոր դեպքեր։ Այսօրվա միջոցառումը կազմակերպել են Եվրոմելանոմա ասոցիացիան, Ֆյուր Արմենիան ընկերությունը, Գերմանական բժիշկների ասոցիացիան և Բեռլին պոլիկլինիկան համատեղ։ Միջոցառումը նվիրված է մելանոմայի ախտորոշմանը, վաղ հայտնաբերմանը և հետագա բուժմանը։ Այսօրվա միջոցառման նպատակն է մեր բնակչության շրջանում հայտնաբերել հիվանդներին, ինչ այսօրվա բնակիչները, ովքեր որ հետազոտվել են Երևանից եկած մեր մասնագետների մոտ, նաև կան այլ բուժ հիմնարկներից հերթագրված հիվանդներ, ովքեր օգտվելով այս հնարավորությունից եկել են մեր մոտ, որպեսզի ստանան Երևանից եկած մասնագետների խորհրդատվությունը։ Մաշկաբանի գոնե տարին մեկ անգամ այցելելը կարող է կյանք փրկել։ Պետք է բնակչությանը իրազեկել, թե ինչ տեսք ունի մելանոման, ինչից է առաջանում ու ինչպես կանխարգել է լայն։ Եվրոմելանոմայի ուրումնաշրջանակներում կազմակերպել ենք մելանոմայի օրը ուրեմն Հայաստանում արշավը, որը իրենց ներկայացնում է ուրեմն անվճար պրոֆիլակտիկ ուրեմն զննումներ, ուրեմն պացիենտների նախապես գրանցված, ինչպես նաև ուրեմն անվճար գիտահետազոտական ուրեմն բաներ, զեկուցումներ։ Տվյալ ուրեմն այսօրվա զեկուցման թեմաներն են մելանոմայի ուրեմն ընդհանուր մելանոմայի մասին, այսինքն մաշկի չահորակուռուցքի մասին ինֆորմացիան, և մյուս թեման դա դերմատոսկոպիան է, դերմատոսկոպիան, այսինքն ուրեմն մաշկի ուրեմն գոյացությունների զննումն է, ուրեմն հատուկ ուրեմն սարքի միջոցով դերմատոսկոպի, որը իրենց ներկայացնում է բժշկական սարք, որը հնարություն է տալիս, որի շնորհիվ ուրեմն կարողանում են բժիշկները ավելի ստույգ ուրեմն ախտորոշում կատարել, դիագնոզ կատարել, և իհարկե ժամանակին հարկերուն համարվող գոյացությունը հեռացնել։ Մելանոման տարիք ու սեր չի ճանաչում։ Գնալով ամբողջ աշխարհում այն ընդլայնվում է ու բժշկի խոսքերով հիվանդությունը ավելի է երիտասարդանում։ Եվրոմելանոմիայի օրը Հայաստանում ծրագրի շրջանակներում առաջիկայում այցեր կլինեն նաև Հայաստանի այլ մարզեր։ Քանի որ ուրեմն ընդհանուր ամբողջ աշխարհով մելանոմաների թիմը, ինչպես նաև ավրուցների թիմը, ուրեմն շատ հաճախականում է, այսինքն ինչպես նաև ուրեմն շատ հաճախ ուրեմն ավելի երիտասարդ պացիենտներ ենք ունենում տեսնում, ուրեմն ցավոք սրտի, ուրեմն բանով չարակուռուցներով, այդ պատճառով մեր այսօրվա թեման և ընդհանուր մելանոմայի ուրեմն նպատակն է մաքսիմալ ինֆորմացնել ուրեմն հիվանդին, այսինքն պացիենտին, ինչպես նաև ուրեմն բժշկին, թե ինչ գանգատներ ուրեմն, ինչ ուրեմն տեսք կարող ունենալ մելանոման և ինչ է հարկավոր անել, և ամենակարևորը պետք է նշեմ, որ ուղղակի հարկավոր է ցանկացած գոյացության դեպքում, ցանկացած ուրեմն թե ծնե ուրեմն թե նոր գոյացությունը խորհրդատվում գոնե 2 տարին 1 կամ տարին 1 անգամ ուրեմն ստուգվել մաշկաբանի մոտ։ Ցանկացած ուռուցքի ու գոյացության դեպքում առաջին քայլը պետք է լինի հետազոտվելը։
Հիվանդությունը հնարավոր է հաղթել միայն իրազեկ լինելու դեպքում։ Հրաչ Սահակյան, Արթուր Մարկարյան, այսօր։ Երևանի պետական կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղում աշխարհահռչակ երգչուհի ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Զարուհի Դոլուխանյանի անվան վոկալ դասարանի անվանակոչվել։ Դասարանի անվանակոչումը, ինչպես կազմակերպիչներն են նշել, ինքնանպատակ չէ, այն ուղենիշ է հանդիսանալու նոր սերնդի համար երգչուհու անցած ստեղծագործական ճանապարհն ընդօրինակելու նրա թողած ժառանգությունը նորովի ներկայացնելու համար։ Կոնսերվատորիայի Գյումրու մասնաճյուղում Զարուհի Դոլուխանյանի պատվին նաև համերգ է կայացել կոնսերվատորիայի ուսանողների մատուցմամբ։ Որպես պրոֆեսիոնալ երաժշտության այսպես տարբնոց որոշեցինք այսպիսի գեղեցիկ ձևով, որը փոքրիկ էլի ավանդույթ է, նման երևույթներ գիտենք տարբեր երաժշտանոցներում լինում են, դասարանը անվանել կարևորագույն դեմք հանդիսացող նշանավոր արտիստների, գործիչների անուններով։ Նպատակը իհարկե հենց ուղղակի հավերժացնելը չէր կամ ուղղակի հիշելը, քանի որ ունենք վոկալ դասարան և վոկալ արվեստը հիմա բավական զարգացման միտումներ ունի, և մեր քաղաքում կան շատ տաղանդավոր երգիչներ և նոր սերունդ, ամեն օր մեկին կարծես հայտնագործում ենք, տաղանդավոր երեխաներ կան, կուզենայինք, որ այս անունը նրանց խրախուսեր, նրանց ուղենշեր, թե գուզ նրա անցած շատ հետաքրքիր լեգենդար ճանապարհը, թե ինչպես հասուն տարիքում մարդը կարող է ընտրել այսպիսի բարդ մասնագիտություն և շարունակի։ Դժբախտ պատահարից մահացել է ռուս հայտնի լրագրող Սերգեյ Դորենկոն։ Շտապօգնության բժիշկները մոտ 1 ժամից ավելի դեպքի վայրում փորձել են վերակենդանացնել լրագրողին։ Վթարի ականատեսներից մեկը պատմել է, որ Դորենկոն մոտոցիկլետից թռել է մինչև նրա բախումը։ Նա անգիտակից է եղել, աչքերը բաց, սակայն մարմնի վրա որևէ տեսանելի վնասվածք չի նշմարվել։ Ամենայն հավանականությամբ մոտոցիկլետ վարելու ընթացքում լրագրողի մոտ տրոմբ է պայթել, ինչի հետևանքով էլ նա մահացել է։ Սիրիայի բանակը Իդլիբի ուղությամբ սկսված գործողության ֆոնին սինյալներից ազատագրել է ռազմավարական նշանակություն ունեցող Կարալ Ալ-Մադիկի քաղաքը և շրջակա գյուղերը։ Բնակիչները զինյալներից փրկվելու համար ստիպված են եղել լքել իրենց տները։ Ասադական ուժերը շարունակում են Սիրիայում ահաբեկիչների վերջին օջախի ուղությամբ գրոհը։ Սինյալներն էլ հայտնել են, որ չեն պատրաստվում նահանջել։ Չեռնոգորիայում 14 մարդու ներառյալ Ռուսաստանի 2 քաղաքացու դատապարտել են 12-ից մինչև 15 տարվա ազատազրկման պետական հեղաշրջում կազմակերպելու մեղադրանքով։ Ըստ դատարանի 2016-ի խորհրդարանական ընտրությունների օրը խումբը պատրաստվում էր գրավել Չեռնոգորիայի խորհրդարանը, սպանել վարչապետին և երկրում հաստատել հականատոական իշխանություն։ Դատապարտվածների թվում նաև ընդդիմադիր կոալիցիայի անդամներն են և նրանց փաստաբանները։ Դատավրճիռը գնահատել են քաղաքական։ Մոսկվան այս ամենն անվան նել է աբսուրդ։ Չեռնոգորիայի իշխանությունները մանրամասնել են, որ պատրաստվող դավադրության մասին իմացել են արևմտյան հատուկ ծառայություններից։ Բոգոտայում ուսանողների բողոքի ակցիան վերածվել է ոստիկանների հետ բախումների, ցուցարարները ոստիկանների և մեքենաների վրա մոլոտովյան կոկտեյլներ հրավառ նյութերով շշեր են նետել, իրավապահներն արցունքաբեր գազ են կիրառել, անկարգությունների պատճառով փակվել են փողոցները, ուսանողները բողոքում են կենսաթոշակների կրճատումից, որը նախատեսում է նախագահը։ Պետական հատվածի մոտ 110 000 աշխատակից է մասնակցել Ֆրանսիայում տեղի ունեցած ցույցերին, նրանցից 18 000-ը Փարիզում։ Ակցիայի մասնակիցները դեմ են պետական ծառայության մասին փոփոխված օրինագծին, որը ենթադրում է պետ ծառայողների կարգավիճակի փոփոխություն։ Ֆրանսիայի խորհրդարանն օրինագիծը պետք է քննարկի 2 շաբթի, մայիսի 13-ին։ Նախագիծը համապատասխանում է ֆրանսիական իշխանությունների 120 000 պետ ծառայողի կրճատման մասին հայտարարությանը։ Se ve en el auto, el fogonazo.
Բուենոս Այրեսում խորհրդարանի մոտրաձուկության հետևանքով պատգամավոր Հեկտոր Օլիվարեսը ստացել է ծանր մարմնական վնասվածքներ, եւս մեկ մարդ էլ զոհվել է։ Ըստ տեղեկությունների, մեքենան, որից կրակել են, կայանված է եղել կես ժամ առաջ։ Իրավապահները կասկածներ ունեն, որ կատարվածը նախապես ծրագրավորված է եղել, քանի որ պատգամավորն ամեն օր այդ ժամին զբոսնել է տվյալ հատվածով։ Պարզապես այս անգամ նրա հետ եղել է գործընկերը, որն էլ հենց մահացածն է։ Թաղստանի բարձրադիր գյուղերից մեկում սելավը տարել է մեքենաներ եւ տներ, վցնելով դրանք գետը։ Բարեբախտաբար տեղի բնակիչներից որևէ մեկը չի տուժել։ Վերջին օրերին երկրում հորդառատ անձրևներ են, ինչն էլ դարձել է դեպքի պատճառ։ Եվրոպա լիգայի կիսաեզրափակիչ Վալենսիա Արսենալ խաղից առաջ, երբ երկու թիմերի ֆուտբոլիստները վարժանք էին կատարում, գնդակը դիպել է ուղիղ եթերում աշխատող լրագրողի գլխին։ Ավելի ուշ լրագրողը վերադարձել է եւ կատակով պատմել կատարվածը, ասել է, որ ամեն ինչ կարգին է։ Սկանդալ Ռուսաստանում։ Օքսանա Յակովլևան պատգամավոր Ալեքսեյ Յակովլևի կինը, որն առավել հայտնի է Յաքսանակեղծ անվամբ, որոշել է յուրատեսակ շնորհավորել հայրենական պատերազմում հաղթանակի օրը։ Նա տեսանյութ է նկարահանել վետերաններին շնորհավորել մերկապարով, տեսանյութը քննադատության մեծ ալիք է բարձրացրել։ Մարիա Ռաքելյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Լավագույն մարզական նախատպրոցական հաստատություն մրցույթի մարզային փուլին մասնակցում է 11 թիմ, կազմված 10-ական երեխայից։ Մրցույթն անցկացվում է 5-րդ տարին անընդմեջ։ Նախորդ տարիներին Շիրակի մարզի ներկայացուցիչները լավ արդյունքներ են ցույց տվել։ Այս տարի կրկին տրամադրված են հաղթանակի։ Երեխաները փոքր տարիքից սպորտով են զբաղվում, կոփվում են։ Ներկաները վստահեցնում են, որ այստեղից է սկսվում ճանապարհը դեպի մեծ սպորտ։ Հենց այստեղից է ծնվում են, ինչ ասեմ, Գյումրին սպորտային քաղաք է, որը այսօրվա դրությամբ պարզենալու տեղ ունի, սպորտային մայրաքաղաք է, եւ հիմա մենք կառուցելու ենք սպորտային մեծ պալատ։ Ճիշտ ասած, կառավարությունը արդեն իրեն համաձայնությունը տվեց, շատ լավ է, Արթուր Ալեքսանյանի դպրոցը, եւ ունենալու ենք տարբեր մարզաձևերի համար տարբեր դալիճներ։ Պակաս կարևոր չէ նաև նախատպրոցական հաստատությունների ենթակառուցվածքների հարցը։ Դեռ կան կրթարաններ, որոնք տնակային պայմաններում են ծավալում իրենց գործունեությունը։ Խնդիրը օրակարգում է եւ շուտափույթ լուծման կարիք ունի։ Մթնոլորտը դալիճներում մրցումների ժամանակ ստիպում է ոլորտի պատասխանատուներին օր առաջ մտածել խնդրի կարգավորման ուղղությամբ ու ստեղծել անհրաժեշտ պայմաններ երեխաների ակտիվ հանգիստ ապահովելու համար։ Ինք է հանդիսանում սպորտի զարգացման առողջ ապրելակերպի համար, ուրախալի ունենք նման մանկապարտեզներ, որոնք երևում է, որ նախապատրաստվել են եւ երեխաս մեջ սպորտային ձիրք են ներդրել։ Շատ անհրաժեշտ է, կոփում է երեխաներին, զարգացնում է երեխաների արագաշարժությունը, ճարպկությունը, տարածության մեջ կողմնորոշումը։ Ամեն տարի մասնակցում ենք, միշտ հաղթել ենք, հույս ունենք, որ այս տարի անպայման կհաղթենք։ Երեխաները մրցում են 5 վարժաձևում, մասնակիցները նշում են, որ բոլոր վարժությունները հեշտ ընկալելի են այս տարիքի երեխաների համար։ Ավելին, մինչև մրցումները թիմերը բավականին ժամանակ են ունեցել դրանց ծանոթանալու համար։ Կարևոր այն է, որ երեխաները բավականին ուրախ, զվարթ, հաջողակ են մասնակցում։ Ցանկացած վարժություն կատարում են մեծ խանդավառությամբ։ Կարելի ասել հեշտ է, մի քիչ հեծանիվի մասն է երեխաները դժվարանում են խաղալ։ Դել ժամանակի խնդիր էլի։ Հավելենք, որ լավագույն թիմը մարզը ներկայացնելու է հանրապետական եզրափակիչ փուլում։ Հապետ Հարությունյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։